Կարմենի Արյան համանուն օպերայից, Լեոնորայի Արյան ճակատագրի ուժը, Ֆիլիպի Արյան Դոն Կարլոս, Լեպորելոյի Արյան Դոն Ժուան, Բազիլիոյի Արյան Սևիլյան Սապրիչո օպերաներից։ Ընդհանուր առմամբ 2 ժամից ավելի տևած համերգի ընթացքում հանդիսատեսն ունկնդրեց դասական բարձրակարգ երգեցողություն բաս Հայկ Դեյնյանի, սոպրանո Մարինե Դեյնյանի և մեցո սոպրանո Սաթիկ Մկրտումյանի մատուցմամբ։ Կենթանի ձայների ելևէջների հետ ներդաշնակվեց Գյումրու Սիմֆոնիկ պետական նվագախմբի մեղեդայնությունը։ Երևանյան համերգը նպաստեց, որը վերջերս տեղի ունեցավ Բաբաջանյան դահլիճում և հետաքրքրություն շարժեց նաև խմբի որակը, բարձրակարգ երաժիշտներով համալրված լինելը և իհարկե նվագացանկը, որը խիստ դասական է և ունկնդիրը միշտ կարող է լսել բարձր երաժշտություն, այսինքն բարձրաճաշակ երաժշտություն։ Համերգը կազմակերպվել է Գյումրու Սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Երվանդ Վարոսյանի և բաս կատարող Հայկ Դեյնյանի նախաձեռնությամբ։ Ընկերական զրույցը նրանց միջև ակամա վերածվել է գաղափարի և իրականություն դարձել կարճ ժամանակահատվածում։ Համերգը նախատեսված էր լայն հասարակության համար, սակայն անսպասելի հանգամանքները ստիպեցին այն կայացնել ավելի փոքր սրահում։ Ուզում ենք, որ դրամատիկականում լինի, բայց հետո պարզվեց, որ շատ կարճ ժամկետ բանով, որ դրամատիկականը վերանորոգման է կանգնած։ Մեծ բավականություն ենք ստանում հիմա մեր համերգից, չգիտեմ, հրաշալի հանդիսատես է։ Երիտասարդները ուրիշ երաժշտություն են սիրում, տարբերությունը միայն դա է, ես կարծում եմ ոչ մի տարբերություն չկա, ինչ ազգի և որտեղ է ապրում։ Երբ որ դու քեզ լավ ես զգում, արդեն սկսում ես երաժշտության մասին մտածել։ Սաթիկ Մկրտումյանը կինս է, Մարինե Դեյնյանը քույրս է, մեզ ցանկություններ, որ մենք բոլորով մի անգամ, որպես մինիմում, ելույթ ունենանք միասնական մի ամբողջ համերգի ծրագրով։ Անվճար համերգ հյուրերին հաճելի պահեր պարգևելու բաղձանքով։ Սիմֆոնիկ նվագախմբի պատրաստականությունը և գրագետ նվագակցությունը ուրախացրել էր աշխարհի տարբեր բեմերում հանդես եկած օպերային երգիչներին։ Կարծում եմ, ամեն մի առաջին քայլ դժվարության հաղթահարում դա արդեն մեծ թրիչք է յուրաքանչյուր արվեստագետի համար։ Համաշխարհային գլուխգործոցներից անցում կատարվեց նաև հայ դասական արժեքներին, քանի որ Ջանին երգիր ինձ համար կենաց երգը եզրափակեցին համերգային երեկոն։ Ցիների հիացմունքը բուրներ դյութիչ երաժշտության ներքո անսովոր կախարդանք էր տիրում դահլիճում։ Վերջին հնչյունների ավարտին կենդանացած ծափերը հավաստում էին հանդիսատեսի գոհունակությունը։ Յուլիա Գրիգորյան, Արագ Յուրեղյան, Օրագից։